Facebook. Ամեն մի հարցունի մեկ պատասխան. Այս քանի օրը, որ անջատեցին Facebook-ը, դա առաջինը, բոլորը խառնվել էիք իրար, ճիշտը խոսենք. Այսինքն հայերը չունեն այլ միջոց, քանի որ Google-ը կար, այլ միջոց, այլ սայթ, որպեսզի մոտավորապես մի 50-100 հազար հայ այդ 10 միլիոնի մեջ կարողանան կապ հաստատել, տեսնել որտեղ ինչ է կատարվում կամ հայրենիքում ինչ է կատարվում։ Այսինքն միայն Facebook-ն էր։ Ու Facebook-ը դա ոչ թե պատահականություն էր կամ ասարկություն էր, Facebook-ով դրանով ստուգում էին։ Առաջինը, թե աշխարհում ինչքան մարդ ոնց է ռեագիրված անում դրան, արձագանքում դրան, երկրորդը, որքան որ երկրում կամ Facebook-ից կախյալ մարդիկ, որոնք բան գործ թողած զբաղված են մենակ Facebook-ով։ Եվ դա իրեն շատ դուր եկա, որ այդ մի փորձը շատ հաջող անցավ, ինչպես նաև այդպիսի փորձ, երբ որ Արցախյան պատերազմներ վերջին, Նիկոլյան Արցախյան այդ 44 օրվա, որ շտապ ձևով հանձնեցին Ադրբեջանին, որ հարցեր չլնի, հայերն էլ ամբողջ աշխարհով մեկ դուրս էին եկել, միտինգներ էին անում, այդ միտինգները նույնպես հաշվում էին, որտեղ որքան հայ կա, նույնն էլ էստեղ Facebook-ում ավելի շատ բոլոր ազգերին և ընդայնում նույնպես հայերին հաշվում էին, թե որքան մարդ կա, ինչով են զբաղված, ինչ են անում և այլն, և որքան ստրեսային իրավիճակներ ունեցան։ Այսինքն դուք չունեք ոչինչ, եթե վաղը Google-ը փակեն, այսինքն ինտերնետը անջատեն, այսինքն ընդհանրապես իրար հետ կապ չունեք, ոնց որ 1700-ական թվականներին, թե մեկը հետից կգնա կգա, հեռախոսակապն էլ անջատեն, կարան նորից նույն մորթը կատարեն, ինչ որ 1915 թվականին։ Ասնենք առաջը, ինտերնետը, ինչպես գիտեք, ձերը չէ, դուք ոչինչ չունեք, ցանկացած պահի կարող են դա անջատել։ Եվ ամենակարևոր պահերից մեկը ոչ թե այստեղ ինտերնետն է, կարելի էր նաև այլ հեռախոսային կապեր կամ այլ կապեր ստեղծել միմյանց միջև, եթե Հայաստանը ունենար իր սպուտնիկը, որը չունի, և երեկ մի տղախոսում էր, որ 4 տրիլյոն գումար են ստացել հանքերից, այդ նյութը ես դեռ 4-5 տարի առաջ եմ գցե, իրենց փաստաթղթերով, այսինքն կառավարության փաստաթղթերով, ես հենց իրենց փաստաթղթերից եմ այդ ամեն ինչը հաշվել, որ 4 տրիլյոն լավ հաշվում ենք, որ իրենց տերերին տվել են, մոտավորապես 200 միլիարդ պետք է իրենց ձեռքին լիներ։ Արցախյան պատերազմում այդ մասին խոսք չեղավ։ Ջուրը տվել են ֆրանսիացիներին, ստեղ ջրի հարցը ինչն է, ինչպես բուրգերում նշեցի, ֆրանսիացիները, թե գերմանացիները, թե անգլիացիները, դրանք նույն բարբարոս ցեղախմբերն են, դրանք ազգ չդարձան այդպես էլ, ինչպես թուրքերը, ադրբեջանցիները, ռուսները, նրանք էլ ազգ չդարձան, և աշխարհում կան մեզ արդեն մեզ հետ ոչ կրվի մեջ մտնող, կան նույնպես նմանները, որոնց Անգլիան բազմացնում է, բայց այստեղ հարցը որն է, ջրի հարցը, Ֆրանսիան ցանկացած պահի կարաս ձեր ջուրը փակի, և մեծ քաղաքներում երկու ժամվա ընթացքում խանութների այդ պլաստիկ ջրերն էլ կհատնեն և կմնակ առանց ջրի, նույնը կարող է ջուրը թունավորել, և ամբողջ ազգը կարող է պարկի, մահանա։ Ջուրը ոչ թե միայն ֆրանսիացիներին է տրվել Հայաստանում, այլև այդ Եվրոմիության մեջ մտնող կամ ովքեր ցանկանում են մտնել այդ երկրներին, օրինակի համար Լատվան ջուրը ֆրանսիացիներինն է, էլեկտրաէներգիան գերմանացիներին է, կամ ջուրը գերմանացիներին է, էլեկտրաէներգիան ֆրանսիացիները, այդ ձևով բաժանել են, որ ինչ էլ
ցանկանան նման երկիրը կատարի, ապա անմիջապես նրան կլխատեն։ Նույնը Հայաստանում, հոսանքը ձերը չէ, հե հոսանքն էլ Ռուսաստանին է, Հրազդանի գեսը և ատոմակայանի միջուկը չբերեն, ինչով եք հոսանք ստանալու։ Այսինքը մեզանից 3 միլիոն տարի առաջ, ոնց մեր նախնիները ծնվել էին, 3 միլիոն տարի հետո իջակ նույն մակարդակին, ոչ մի բան չունեք, բրախված շան նման Հայաստանը այսօր իրավիճակի մեջը, 4 կոմիտ ճանապարհները փակ են, փակողու մեջը Հայաստանը, և այս վերևի հարցերն էլ իրար գումարեք, կհասկանաք ձեր իրավիճակը, պլյուս դրան կառավարությունը թուրքա-ռուսա հպատակը, և այստեղ ցավալին նա չի, որ նրանք թուրքա-ռուսա հպատակ են, ցավալին նաև որ ֆիքսված նշում են, նույնիսկ մարշրուտը, նույնիսկ նկարահանած ֆիլմ, թե Նիկոլի ինքնաթիռը ինչպես է վայրեշ կատարում Ղարսի մոտակայքում և նոր վերադառնում Հայաստան, ասում են սուտա, և Նիկոլը այսօր նստած է թախտին և աղոթում է ձեր բախտը, այսինքն մողամա կարդալ տալիս ձեր բախտի վրա, նույնը դա Սերժներ անում, նույնը դա Լևոններ անում, այդ փոքր անձնական ինքնաթիռներով Վայնի այրոպորտից թռչելով, և ի՞նչ է ձեր ապրելու, ձեր հանրապետությունում ապրելու նպատակը, որն է ձեր նպատակը, ամեն ինչ կորցրել եք, ամեն ինչ, այն որ մի քանիսը փողկապներ կամ սպիտակ վերնաշապիկ եք հագնում կամ թանկարժեք մեքենաներով, որը սովորական մեքենա է Եվրոպայում թե Ամերիկայում, ձեզ թվում է Հայաստանի համեմատ թանկարժեք մեքենաներ կամ մեքենա ունեք, դրանք էլ ձեռքերիցը թուրքերը խլելու են, կամ դրանով ուր եք փախչելու, կամ տանը ինչ-որ մի փոքր ավելի սիրուն տուն եք կառուցել, քան ուրիշները, երկիրը եթե չեք կառուցել, այդ կառուցած տունը ձեր ինչին է պետք, հողը ձերը չէ, մեծամասապ, ովքեր ոչ սեփական տներում են ապրում, այդ հողը ձերը չի, ցանկացած պայի կարող են, չեն կասեն վթարայինա քանդեն, ձեզ մի երկու կոպեկ տան կամ չտան վռնդենը տեղից, այսինքն դուք ընդհանրապես ոչ ոք եք Հայաստանի Հանրապետությունում, սա ինչ է 6-րդ պունկտը ասում, քանի որ մեծ մասը արդեն Հայաստանի ապրում է Երևանում, Հայաստանը դարձել է քաղաք պետություն, իսկ մնացածը անդեր հողերեն, Նիկոլը որ օրը ինչքան կցանկանա կվաճառի, ինչ գնով ցանկանա կտա ադրբեջանցիներին, երեխաները ձերը չեն, դա նույնպես ձերը չեն, այստեղ հիշեցի կոմունիստերի ժամանակվա մի անեկդոտ, մեկը կամրջին նստած լացա լինում, մի անծանոթը մոտենում, ասում է եղբայր ինչ ես լաց լինում, ասում է սաղ երեխեքս ընկան ջուրը խեղդվեցին, ասում է ոնց թե, ասում է ինչ ես կամրջին նստեք, չկարողացար որևէ մեկին օգնես, ու տեսնում է զբաղվում է անանիզմով, երևի դուք կամ նարդի խաղալուց կամ արդեն շատ հոգնելուց, ոչինչ չանելուց, ձեր կնոջ հետ հարաբերություն եք ունեցել, չցանկանալով երեխա ունենալ, ու այդ երեխեն ծնվելա, հետո ձեր գլխին չարիք դարձել այդ երեխեն, և մի մասն էլ ուրախացել եմ, որ գնացին Արցախում զոհվեցին, դրա դիմաց ինչ-որ գումար ստացան, որ ընտանիքի մյուս անդամները կապրեն, սա սարսափեի սարսափնա, որը հայ ազգը երբեք չի ապրել, նույնիսկ 1915 թվականին այս վերևի նստած նշված պունկտերից, 7 պունկտերից ոչ մեկը տեղի չի ունեցել, միայն 15 թվականին տեղի ա ունեցել նաև կինդ քոնը չէ, որը այսօրվա դրությամբ Հայաստանում 90%-ի մոտ, եթե սուտ բան եմ ասում, ասեք սուտ ես ասում,
Ձեր կինը ձերը չէ։ Ցանկացած պայի թաղապետ, այն գողական ձեր ասած կոչված այդ լակոտ լուկոտ, լավ տղերքը ձեր ասած, որ գործ են տալիս, իսկ ձեզ եթե գնաք միլիցիա կասեն գործտավողա, քանի որ այդ միլիցիան և այդ թաղապետը կամ այդ գողականը իրար հետ կապնված են, Լևոն պապայի օգնությամբ կապնվել են իրար, գողականս ո՞րն է, եթե Բերթա նստում, Բերթի պետն է գողականը, որ ցանկացածին կարա անդեղ ծեծի կամ սպանել տա, ասի մեռել էր գիշերը, տանում են բռնաբարոն բերում կամ ձեր աղջկան, ասում եք ոչինչ, կոնե սաղ մնաց, այդ չեք, միայն ծնողներն են կոնը, բայց դու իրենցը չես, ծնողներն էլ են զզվել, հրաշարում են, որ նման, երևի 80-90 տարեկանները, որ նման երեխեք ունեն, այսօր նայում ես Հայաստանին և ափսոսդ գալիս է, որ այդ հողի վրա դուք ապրում եք, սրանից 20-25 օր առաջ, մեր Մինասն ու Մարատը վերադարձան Հայաստանից։ Եվ ինչ կատարեցին, ժորիքներ ձեր մասին է խոսքը, ես մի հայտնի ժորիքի մասին է, Մինասը ասեց, առաջըն պետ չի, որ ասեց, բայց երևի Վարդան Ղուկասյանին ասենք ինքը խոսա այդ մասին։ Գնալուց առաջ ասեցի, որ ընդեմ մարդ չկա, որ զենք վերցնի, որև է մեկին, թե կուս հենց իրա ամենա խոր թշնամուն գնդակահարի, չեմ ասում Նիկոլին, Սերժին, Լևոնին և այլն։ Եվ տղեկը համոզվելու համար գնացին Հայաստան և ինչ կատարեցին։ Առաջի ժորիկը շատ հայտնի անձնավորություն երևանյան կրուգներում, կալիս են Սրատուն, ասում են աղպեր, միատ սնայպեր ունենք ուժեղ, պետքա բերենք, բայց քանի որ մենք դրսի մարդ ենք, կարողա կասկացեն, որ մենք բարձանանք շենքի կրիշպան, ընդեից Նիկոլին գյուլ ենք, կլնի դու անես, դիմացը $10,000 կստանաս, այդ սնայպերն էլ կեզ նվեր, մենք ամենի չապատձևաց կանենք, որ երբեք չբրնվես, իսկ եթե բրնվեցիր, 100,000 կու ընտանիքը գումար կստանա։ Ժորիկս ասմա, խնդրեմ, բերեք տղեք շան, բա ոնց ասմա, խփեմ մենակ դրան չէ ասմա, ցուցակը տվեք ելում եմ խփելու։ Տղերքը սնայպերը տանում են ժորիկի տուն, սնայպերը աշխատացնում են, ասմ են տես ժորիկ, ամենավերջի մոդել սնայպերն է, էլ սրանի ձենքոմ բան չկա, լավ վերցրա, չէ չէ տարիք ճան ասմա, ես ինչի ձերտամ ասմա, սիրուն ոնց որ ծելավոնով է իրա պաշկի մեջ, դրեք պաշկի մեջ, թող սիրուն մնա, աստված ճանի մի բա պատայի, հետո որ կտակ զակազը որորը, այդ օրը ամեն ինչ կկատարեմ, տղերքը դեռ ժորիկի տանը նստած, ասմա դե գնա մի հատ լավ կայնյակ բերեմ խմենք, ժորիկս գնումա մլիցեքին բերում, տղեքին կալ մեջ են անում, տղեքին կանդալում են, ընդեղ Մինասն ասմա, տղեք ջան ասմա, բայց հարցը որն այն չեք կա, վերջացրա, ուզում ես դու, որ բանը մասկեքով գայինք, լրիվ պարզա, թե ստեղ ինչա կատարում, բերեք զենքը, զենքը բերում են, մատնահետքերը վերցրեք, ասմա իմ մատնահետքերնա, երկուսներ խոստովանում են տղերքը, որ մեր մատնահետքերնա վրեն, ժորիկի մատնահետքը չկա, ժորիկը ընդհանրապես չի էլ կպել, բա ոնց իմացակ, որ ստեղ զենքա, մեր աղբեր ժորիկը ասեց, դուք ուզում եք Հայաստանը ընդհանրապես կործանվի, և որ սրանց արդեն փակում ուզում են տանեն, իմիջալոջ շնորհակալություն Հայուհի են հրուշակագործին, որը առանց թերությունների շատ հմուտ ձևով շաքարից և շոկոլատից ծարգել էր այդ սնայպերը,
միայն ապակիներին դրված եղել նրա էթերադիտակի վրա, մնացածը լրիվ սարկած է եղել շոկոլադից և շաքարավազից շատ հստակ գեղեցիկ ձևով։ Երևի մի օր կցուցադրեմ նաև այդ նկարը, տղերքը այդ նկարը ունեն։ Նաև այստեղ տղերքն ասում են, այ ոստիկան ջան, այ քո ցավը տանեմ, մեր ընկերոջ ժորիկի ամուսնության 15 ամյակն է, վաղը չէ մյուս օրը, նվեր ենք բերել իրան, որ տանը մնա, այդ օրը հետներս չբերենք նորից, ինչ ավտոբան եք բերել, սնայպեր եք բերել, որ Նիկոլին խփեք, այդ ցավը տանեմ, ասում եմ, ինչ սնայպեր ենք բերել, շոկոլադ է դա, բացում են տեսնում են, որ իրաք շոկոլադ է, այ ժորիկը, որը թաղային հեղինակություն ժորիկը, անունը կասվի մոտ օրերս, երկրորդ ժորիկը, նորից գնում են մեկի տուն, ասում են լսի, մի հատ հնդիկ կգա, այս $2000 կտաս իրան, ինքը կգնա երկու ժամ հետո սնայպեր է բերելու, հետո մենք կգանք քո պատուհանից պետք է այսինչին խփենք ու մենք կթրչենք այդ քեզ էլ $10,000 կտանք, ժորիկ ջան, ու մաս-մաս դա աշխատի հարևանների միջոցով աղթն եք գցում, ինչ եք անում, վերացնեք այդ ամեն ինչ, ժորիկս տղեկ ջան հարց չկա, սրանք $2000 տալիս են ժորիկին, ժորիկն ասում է, տղեկ ջան խո փողով չեմ խփելու, կնիկ լա գնա այն պահած տեղից, դիվանի տակից ասմա, հանի ասմա այն փողերը բեր թող, տղեկը տենան, որ $10,000 ավել մեր տանը փող կա, մի քիչ հետո նորից մի հայա գալիս, հնդիկի նման, կիսահայերենով խոսալով ասմա, աղբեր ջան ասմա, եկել եմ պայմանավորված զնակներն ա տալիս, ասմա դեռ գումար չեմ բերել, գնա մի ժամ հետո կգաս, հա սա այստեղ են հետ ա դառնում, իջնում, ինքն ու կինը թրչում են տանից, երեխեքին նախորոք են տանից հանած եղե մինչև հնդիկի գալը, թրչում են տանից, ասում է, ճամփին էլ մեկ ուրիշն ա լսեմ, ասում է, դե թող գան, ասում է, տանը չեն կլնի, հետո կասենք կրխներից տվել տարել են, այդ հնդիկը եկել տարելա, և հնդիկը մնում ա վերադառնում ա այդ ժորիկի տուն, երկու տղաներ էլ մեր տղաները, ինչպես ասացի, ովքեր այստեղից գնացել են, և հնդիկը տան դեմը կանգնելով, երկուսը ներս են մտնում, ժորիկը զանգում է հարևանին, ասում է, հնդիկը տեղ կանգնած է, հարևանն է ասում, հարևանը ներս ու դուրս է անում անդադ, հա, ստեղ կանգնացա, սպսալով իպր խոսումա ժորիկի հետ, տղերքը $10,000 փոխարեն, ժորիկը սխալը ասացելն եմ, $32,000 պահացալն եմ ոչ թե դիվանի տակը, ժորիկ ջան, այլ պահացալն եմ սերվանդի տակի ոտի վրա, վերցնում են ես գումարը սիրուն և դուրս են գալիս և հնդիկի հետ, ժորիկս վերադարնում ավ, տղեքը զանգում են, հը հնդիկը եկավ, եկելա տվել ենք, աղբեր ջան, դե ապրե ժորիկ ջան, ժորիկս երկոր հետո արդեն ձենը կցում, արդեն տղերքը էստեղ են ելնում, որովհետև շատ սուսուպուս այդ ամեն գործողությունը կատարել էին, այդ թե ինչի համար են պատմում սա, որ Հայաստանում չկա խփող տղա, կան միայն խփողներ, խփողներ, որ կարան կանգնեն, տկլոր, որ ասեն եկեք մեզ դոպեք, եկեք մեզ սպանեք, եկեք մեզ կախեք, էդ եք, Հայաստանում ուրիշ բան չի մնացել, կամ դուք թուրք եք, կամ արմեններն եք, ոչ հայեր եք, կամ ես իմ ինչ վաստակեք, որ էդ աստիճանը եք իչ է։
չեմ կարա ասեմ ձեր աստիճանը։ Հարցեր, ուր է բժետամը։ Եթե նախորդ ֆիլմերը նայել եք, չգիտեմ որ ֆիլմում եմ ասել, բժետամը այլևս չկա, ճիշտը բուրգերում իր անունը ես պետք է նշեի, քանի որ դա Իրանն է, բայց այդ մարդը այլևս չկա, ինքը կենթանի է, ողջ է, առողջ է, աֆրիկական մի երկրում է բնակում, Մբուբայի տանը, որը նույնպես հայ է, բայց սևամորթ դիմագծերով, և տղայի անունն էլ ասել եմ ձեզ, Սիսը։ Մենք սրանից 2-3 ամիս առաջ զանգել ենք իրենից, բան ենք ցանկացել իմանանք, այսինքն բուրգերի մասին կծկտուր ասեց հաղորդումը տվեք, կծկտուրել բուրգերի մասին հաղորդումը տված է ոչ լրիվ ամբողջական, կամ հայկական իրական տարածությունները, Եվրոպա, Ասիա եւ այլն, այդ մասին ավելի պարս երևի չցանկացավ, բայց մեզ հետ խոսել է Մբուբան, Մբուբան թարգմանել է այդ երկրի լեզվով, որից հետո ինքը Մբուբայի հետ խոսել է այդ լեզվով, Մբուբան մեզ հայերեն ասել է ինչի մասին է խոսքը, որովհետև այդ մարդը իր անուն ազգանունը լրիվ փոխել, դարձել է աֆրիկական այդ երկրի ոչ միայն բնակիչ, այլև ազգությամբ նաև այդ ազգությունն է ընդունել, նա հրաժարվել է հայ կոչվելուց, այսքանը, ավել բան չեմ կարաս։ Ինչ եք մտածում Հայաստանի ապագան ինչպես է լինելու։ Հայաստանի ապագան արդեն Լևոն Տեր-Պետրոսյանը 30 տարի առաջ վերցրեց մանդատը անգլիացիներից, անգլիացիները տվել էին ռուս կագեբեին և Մասադին, նրանցից վերցրեց և այդ մանդատով Նիկոլա ավարտին է հասցնում Հայաստանի ապագան, Հայաստանի ապագան, Հայաստանի վերացումնը։ Ովքեր են հայերիս իսկական բարեկամները, աշխարում կան միայն շահեր, ժամանակավոր, երկարատև, կարճատև շահեր, հայերիս իսկական բարեկամները միայն հայերս ենք։ Ինչ է սպասվում Նիկոլին, այդ հարցը պետք է ինչ չտրվեր, կամ մեզ այդ հարցը պետք է տրվեր Նիկոլի պապաներին, ովքեր Նիկոլ են ստեղծել, Նիկոլը երբ որ ավարտին կհարցնի իր գործը, իր պապաներն իրան կմորթեն, մենակ այսքանը կարամ ասեմ, բայց Նիկոլին ոչ թե կմորթեն իրան, կմորթեն հայերի ձեռքով, որ մի քանի ախմախ հայերի սիրտը հովանա, ոնց որ թուրք են ենիչերներին, Թայլատին և այլն Թելերյանը իբր գնդակահարեց, նույն ձևով էլ ինչ-որ մեկը կգնդակահարի, հայերի համար կլնի հերոս, բայց հետքերը կկորչեն, թե Նիկոլի որ պապան ինչ ասել, խաղերը իրոք ոնց են սարքել, ինչի այսքան տուրը տվել, ինչքան են գողացել, ինչքան մարդ են սպանել, ինչքան երեխաներ են վաճառել, ինչքան երեխաներ են Թուրքիա տվել, նույնիսկ ծնողներով են գնացել թուրքահապատակություն ընդունել և վաղը որբեզենի չեր Հայաստանի դեմ են կրվելու, և այլն, և այլն, այս մասին չասեմ, բայց իրականությունը դա է, որ Թուրքիան այս վերջի ադրբեջանական պատերազմի գերիների առողջ տղաներին նույնիսկ ընտանիքներով տայել է Թուրքիա, հետո ենիչերա սարքելու, որ հայերիս կամ այլ հայկական օրինակի համար Իրաքը կամ Սիրիան կամ որևէ մի տեղ հայերիս ոչնչացնի կամ հենց Բաթումում։ Ինչ կասեք ԱՄՆ-ի հայերի մասին, ԱՄՆ-ի հայերի մասին կասեմ, որ նրանք միայն ԱՄՆ-ի հայեր են, ուրիշ ոչինչ, նրանք ԱՄՆ-ի հայեր են։ Վարդան Ղուկասյանի ասասները ճիշտ են, թե չէ։ Հարցերի տեղը խառնեցի, ինչ է սպասում Նիկոլին, ասեցի Վարդան Ղուկասյանի ասասները ճիշտ են, թե չէ, Վարդան Ղուկասյանի ասասները եթե սխալ լինեին, Գասպարյան, Վովան կամ մյուսները հիմի հետևները ճղել էին, Վարդան Ղուկասյանին տվող ինֆորմացիա տվողները շատ
կոնկրետ ինֆորմացիաներ են տալիս եւ նայել ստուգման դրանց հետո այդ ինֆորմացիաները ասում։ Այդ ինֆորմացիաների մասին սրանից 10 տարի առաջ, 15 տարի առաջ, 5 տարի առաջ, մի տարի առաջ ավելի հակիրճ, ավելի հայերենով մենք ասել ենք, բայց ձեր հայերենով Վարդան Ղուկասյանը լրիվ ճշգրիտ ներկայացնում է, թե ով է եւ Հայաստանում իրականում ինչեր կան։ Հայաստանում բացի հայերից մնացել են գողերը, բոզերը, զորացրված պորնիկները եւ անողնաշարավորները։ Վարդան Ղուկասյանը այդ ամբողջ շքախմբին ներկայացնում է եւ ոչ մի սխալ, ոչ մի բան չկա, լրիվ ճիշտ է ներկայացնում։ Պապ թագավորը նշել է, որ Եվրոպայի կեսը հայինն է։ Պապ թագավորը շատ ճիշտ է նշել, Եվրոպայի ոչ թե կեսը, կեսից ավելին դա հայիններ, ինչպես նշեցի, բժտամը թույլ չտվեց լրիվ խոսել բուրգերի չինական պարիսպի մասին։ Առասվածում մի փոքր մեջբերումներ կնշեմ բուրգերի առասվածը, նաև մի փոքրիկ ֆիլմ կլնի, որտեղ արդեն լրիվ իրականությունը, թե պատճառը ինչի է կառուցվել եւ ովքեր են կառուցել եւ այդ տաժանակի աշխատանքները ինչպես է կատարվել, կհասկանաք ամեն ինչ, ինչպես որ եղել է հայերի ժամանակ, եւ կհասկանաք դրանից հետո ինչպես եք ապրում դուք հիմի անգլացիների տիրապետության տակ։ Հայերս ենք շատ, թե արմենները, թուրքերը, ադրբեջանցիները եւ արմենները, հերթականությամբ ասեմ, հետո ջհուդները, թուրքերը, ադրբեջանցիները հայերում ավելի շատ են, քան հայերը։ Հայերը ավելի քիչ են Հայաստանում, քան արմենները։ Հարցերի պատասխան, ճիշտ է, որ Գեցը, Ռոքֆելլերը, Ռոշվիլդ եւ մնացած են Մորգան դրանք են սկում աշխարը, թե չէ այդ մութ ուժերը նրանք են, թե չէ մի քիչ երկար բարակ էր գրել։ Այս ամենը ես կարծեմ կարդում, այս մասին արդեն բուրգերում նշվել է, որ եւ Գեցը եւ Ռոքֆելլերը, օրինակի համար վերցնենք Գեցը կամ Ռոքֆելլերը, վերցնենք Լֆիկին եւ Դոդի Գագոին, Դոդի Գագոն օֆիցիալնի Հայաստանի ամենահարուստ մարդն է համարվում, բայց Դոդի Գագոյին, Սերժը, եթե ոչ Նիկոլը, Նիկոլին հանենք, քանի որ Նիկոլը ավելի մեծ ծաղրացու է, քան Սերժը կամ մնացածը, Լևոնից բռնած, Լևոն, Ռոբերտ, Սերժ, կարային Դոդի Գագոյին հանեին եւ Անտոնիո Քանդերս Բերթը նետեին, տկլոր տկլիկ կարող էին, նույնը կարող էին Լֆիկին անել, կարող էին, նույնը կարող էին Պուտինի միջոցով Ռուսաստանից բերել տալ ցանկացած հայ հարուստի, նույն բանը կատարել, ինչպես կատարեցին մեր սիրելի արցախահայի նկատմամբ, կարող են։ Այսինքն Գեցը եւ Ռոքֆելլերը չունեն զորք, չունեն կոնստիտուցիա իրեն ձեռքում, չունեն օրենք, օրենքը պատկանում է Անգլիայի թագուհին, օրենքը պատկանում է Ամերիկայի պրեզիդենտին, նրանք ոչ մի բան չեն կարող անել օրենքին, կարան սրանց լրիվ փակեն եւ վրները կեղծ բան մանգան, կարող են։ Եթե խոսքը Գեցի մասին է, ապա Գեցը դա ինքը նույն ծաղրացուն է, ոնց որ Պուտին, Նիկոլ եւ այլն, այլ գծով, գիտության գծով, իսկ Գեցը ինքը մենակ չեր կարող այդքանը կատարել, այդ լրիվ անգլո-ամերիկյան շպիոնաժը սովետական միությունից, որտեղ նաև Մերգելյանի ինստիտուտի շատ աշխատանքներ կան այսօրվա կոմպյուտերների մեջ, որով այսօր ես խոսում եմ, եվրոպական սոցերկրների, Չեխիա, ԳԴՌ, Լեաստան, դրանց նաև գյուտերնագողացվել, գումարած դրան կապիտալիստական երկրների գյուտերը, եւ այսօր Գեցը դարձավ իբր Գեցը ինքնա, կամ թեկուզ ձերս Facebook գրել եմ, այդ Ցուկենբերգը հնարավորա, որ այդ լակոտը դառնար միլիարդատեր, սա նորից նրանցնա, անունը պետքա դնեին որևէ մեկին, հիմի ավելի պարս բացադրեմ ձեզ հասկանալի ձևով, որ Լևոն Տեր Պետրոսյանը իբր ինքը չի Հայաստանի տերը, բերեց Ռոբիկին,
Դոդի Գագոյին սարքեց ամենահարուստ մարդը, որ Դոդի Գագոն իր լված կատլնա, կամ լվիկը. Ես նույննը, նույն բանը կատարվում է փոքր մասշտաբով Հայաստանում, ես նույննը կատարվում, իսկ ինչ են եվրեններին ներկայացնում, քանի որ եվրեններին ներկայացնելով աշխարհը տրամադրվում է եվրեների դեմ, իսկ իրանք անգլիացիք Անգլիայի թագուհին շրշվացնելով մանա գալիս, հնարավոր էր մի պատահական բոմբ գցեին Լոնդոնի վրա և իրան վերացնեին, հա պատճառը, թե ինչի է գեցը եկ Ռոքֆելլերը, կամ ինչի իրանանից են, թողանից են գեցին և Ռոքֆելլերին, կամ տրամադրվեն նրանց դեմ, ես հարցը այդպես, եթե կասկասներ կա, կարամ ավելի մանրամասը բացատրեմ և կարող եմ ասել, որ են ինչ կարդում եք, ինչ ձեր ուղեղը աղբով լսնում են, դրանք լրիվ խարդավանքու սուտա, մի մարդ ասաց, կորոնայի դեպքում մութ սենյակում պահեք, ես ասացի, որ այդ արդեն ծանր նյութերի ատոմը, էլեկտրոնը, ատոմի միջուկը, նետրոնը, թե պրոտոնը, արդեն նրանք ոչ թե նորմալ տեսք ունեն ինչպես կուբիկնը, այլ նրանք ճմրտված տեսք ունեն. Եվ նրանք մի գուցե արև եղանակին, նրանք ավելի քիչ են ոչնչանում, քան ոչնչանում են այդ դաշտի էլեմենտները երկիր մոլորակին մոտ, արդեն նրանք ոչնչանում են ամեն 127-րդ ոչնչանումը, թե այդ պահին այդ մասնիկը այդտեղ այղը չեն կարողացել նրան ոչնչացնեն, իրանք են ոչնչացել, ուրեմն այդ մարմինները ավելի շատանում են, դա փորձ պետք է կատարեք, մութ սենյակում, թե լույս տեղն է, հիվանդին ավելի շատ օգնում դա. Երևի այդ մարդը համոզվել է մութ տեղը, քանի որ սա հաշվարկի հետ է կախված, փորձի հետ, ոչ թե հաշվարկի, երևի փորձը ցույց է տվել, որ արև եղանակին այդ դաշտի, տետե դաշտի մասնիկները ավելի արագ են մահանում, քան վիրուսի, և մութ սենյակը ճիշտը, պետք է փորձ կատարեք, ձեր վրա տեսնեք, որի դեպքում եք լավ զգում, կարող էինք հայերս ամենահզորը լինել աշխարում, կարող էինք, եթե Լևոնի փոխարեն այլ մարդ նստեր, և այդ մարդը կարողանար հայերին համախմբելով, թե գուս է հանքերի հարստությունների 100-120 միլիարդը լրիվ բավական էր, որպիսի 10-12 խմբեր աշխատեին տարբեր ուղություններով, և հայը կարող էր ստեղծել են զենքը, որը միայն հայերը կամ գերմանացի կարող են ստեղծել, ահու սարսափի մեջ պահեր աշխարը, բայց ձեր ծանկությամբ կատարվեց նա, հիշում եմ նաև այդ օրերը, լևոն, այդ քորշանն էիք ճվում, ինչպես հիմա Նիկոլ են ճվում, մի քանիսն էլ Նիկոլի պուպուլուտողներն էք, դրա համար էլ էսօր ես օրինենք, Տիգրան Մեծին ինչի չեք սիրում, պատճառները մի քանիսն են, Տիգրան Մեծը նախ արդեն, նա ոչ թե ինքը հայ է կամ իր ծնողները, դա արդեն անգլացիների բերած մարդիկն են, երկրորդը մարդուն չեն փոխում տարածության հետ, այն էլ այն տարածության, որտեղ հայ մեջքը գալով պետք է կոտրեին երկու կողմից ոչնչացնեին, դա պատահական չէր, որ այսօրվա Ադրբեջան կոչվող տարածությունը ատրպատականը տրվեց պարսիկներին, հետո պարսիկները դրանք ոչ մեկը պատահական չէին, առաջի հարցը դա, երկրորդը նա, որ ձեր մեջ տպավորվելա, որ Տիգրան Մեծի ժամանակ ծովից ծով Հայաստան էինք, իսկ Տիգրան Մեծից առաջ, եթե օվկիանոսից օվկիանոս Հայաստան էինք, հիմա Տիգրան Մեծը գործա կատարել, թե Տիգրան Մեծը անգլացիների այդ հրանգն էր կատարում, և հայերին արդեն խաչակնքած ներկայացնում են, որ ձեր տարածությունը փոքր ա եղել, Տիգրանը բռնակալ ա եղել, գրավել ա, այսքան տարածություններ, և երրորդը
10,000 հրյաների անապատների ծովից փրկելով բերեց հատկապես ատրպատական Արցախ, դրա համար էլ իմի Արցախը կամ Ռուսաստանի կազմում կլնի առոք-փառոք կապրի կամ երևի Ադրբեջանից շատ արագ դուրս գա, քանի որ ընդեղ ջեհուդներ են կամ Ադրբեջանը դառնա ջեհուդական ազերիներին ռադանենը տեղից, իսկ Հայաստանը կվերանա աշխարհի երեսից։ Այդ Տիգրանիտ, Տիգրան մեծիտ ինչի չեմ սիրում, երբ էլ լինելու բուրգերի առեղծվածը, այս շապատվա վերջ մինչև երևի արդեն կլինի։ Բա ինչու ենք ընկնում երկրի վրա, այս գիտական բանը կասեմ հիմա, հայրիս ինչ է սպասում, հայրիս սպասում է երկու բան, կամ պետականության ոչնչացում և մա վերանալ աշխարհի երեսից, երկրորդը, ուշադիր լսեք ես կետը, պետականության վերացում և փոխարինվում հրեաներով, այսինքն, ցանկալի է, որ հայերս այսպես թե այնպես անգլիացիք վերացնելու են, վերացնելուց հետո վերանանք որպես ազգ և որքան հնարավոր աշխարհի տարբեր տեղերում մնանք։ Այստեղ նշեմ նաև մի փաստ, քանի չեմ մոռացել, որքան հարուստ հայր կան, հայ, որոնք հայ են իրենց համարում, Մոգոլիա, Բրազիլիա, Արգենտինա, այդ երկրները, կան աֆրիկական մի քանի երկրներ, անունները չտամ, որտեղ նաև բժտաննա, և այլն, սկանդինավյան մի քանի երկրներ, որտեղ նույնպես հայրին կընդունեն մեր խնդրանքով նույնպես, պետք է գնան այդ երկրները և որքան հնարավոր է հայեր, ոչ թե արմեններ, հայեր տանեն իրենց հետ, որպիսի գենը չմահանա։ Եվ ոչ թե մեծ քաղաքներ, այդ մեծ հարուստները տանեն հայերին, մեծ քաղաքներ իրենք էլ հետները, այլ ամենահեռու գյուղերը, և այդ գյուղերում ստեղծել հայկական համայնք, չերևալ աշխարհում որ կանք, ապրել այդտեղ մինչև վտանգը լրիվ անցնի, 30-35-ական թվականները։ Դա կլինի հայրենասիրական ամենամեծ առաքելությունը, որ հարուստ հայերը կարող են կատարել հայ ազգի փրկության համար։ Իսկ մնացածը դրանք արդեն Նիկոլին ուղարկեցիք 100-ից ավել միլիոններ, այն Պորնիկ ջհուդ Աննան դրած տակը ծիծաղումա բոլորիդ վրա։ Սա կլինի իսկական հայերեն։ Եվ հայերը կփրկվեն, գոնե 500,000 մարդ կարողանակ փրկել Հայաստանից տանելով և այդտեղ բնակություն հաստատելով գյուղաքաղաքներում, իրար հետ լեզուն չկորցնել և իրար հետ ունենալ սերտ կապ, որպիսի կարողանան մարդիկ ապրել, հայ ազգը ապրի։ Սա կարևոր է։ Իսկ երկրորդը, հայերիս ինչ է սպասում, անգլիացիների երկրորդ ծրագրում, որը դա նրանք արդեն ունեին 1987 թվականից, հրյաներին փորձում են փոխել հայերով, ինչպես գիտենք Կրքորյան և այլն նման հարուստներ, իբր նա միլիարդատեր էր, կազինոներ ուներ, այնինչ դա Անգլիայի թագուհու փողերն էր։ Եվ այսօր էլ Կրքորյանի ադվոկատն ասում է, որ Կրքորյանը սիրուհիներ է ունեցել, նրա գումարը չեն կարող բաժանել, դա երկար պրոցես է, ու կհանգչի կմոռացվի Կրքորյանի մասին, Կրքորյանի կտակի կամ ունեցվածքը ոնց է բաշխվելու կնոջ երեխաների և Հայաստանի միջև։ Այ այդպես է, ոչ կինը որևի բան կստանա, քանի որ դա Կրքորյանի գումարները չէ, իսկ այն, որ Հայաստանում բաներ էր կառուցում, Արցախում հատկապես, դա կառուցում էր թուրքերի համար, Անգլիայի թագուհու ցանկությամբ։ Եվ հնարավոր է հրյաներին շարքից անեն, ընդհանրապես վերացնեն, հայերիս դնեն եվրեների տեղը, իբր մենք ենք աշխարհը կառավարում։ Եվ այստեղ բուրգերը ես ինչի հենց այս պահին բուրգերը դրեցի, բուրգեր ֆիրմը, բուրգերը նրա համար, որովհետև անգլիացիք կարող է ցանկացած բուրգի գաղտնի տեղ քանդեն, քանի որ իրենք էլ գիտեն, որտեղ է
հայերեն գրված, ով է կառուցել, որ թվականներին է կառուցվել, ինչպես է կառուցվել, նաև գծագրել եւ այլն, թաքնված կան բուրգերը, դրա համար եւ կասեմ, որ այդ տեսեք բուրգերն էլ են հայերը կառուցել եւ աշխարհը նրանք է ղեկավարում, աշխարհին տրամադրելով մեր դեմ, հետագայում օրինակի համար Լորվա եւ Վիջևանի մարզը իբր նորից հարցակվեցինք, հայերս, հարուստ հայերը հարցակվեցին, գրավեցին, նորից մի փոքր Հայաստան-Իսրայելի նման, եւ կռիվներ ոչ վրացիների, արդեն կռիվներ Իրանի, Ադրբեջանի, Թուրքիայի հետ, ամեն օր կռիվներ, նույն իրավիճակը, ինչ որ այսօր ունի Իսրայելը կամ հրեաները, եւ դա ամենասարսափելին է, դրա համար ասում եմ միջանկյալը, որպեսզի կես միլիոն հայեր փախցնեն տարբեր տեղեր եւ կարողանան տալ նրանց ապրուստ, այսպես թե այնպես, եթե հայ չեք կոչելու, հարուստ ապրելու ձեր իմաստը անտեղի, այսքանը, բայց չէ ընկնում երկրի վրա, այս գիտական հարցին էլ պատասխանեմ, ինչպես նշել եմ, ամբողջ տեզերքի համար ամենակարևորը ավ է քառակուսին կոնստանտ, երկրագնդի ավ է քառակուսին, դա նրա խարակտերիստիկան է, նրա խարակտերիստիկան գտնելու համար մենք պետք է ունենայինք կամ լուսինը, կամ որևէ արբայնակ բաց թողնենք լուսնի երկրագնդի շուրջը եւ հաշվենք նրա ուղեցրի հեռավորությունը երկրի կենտրոնից եւ նրա արագությունը, այդ դեպքում կունենայինք երկրագնդի խարակտերիստիկան, իսկ օրինակի համար Վեներան եւ Մարսը չունեն, ինչպես նաեւ լուսինը չունի արբայնյակ, ինչպես են կարողացել ազատ անկման արագացումը որոշել էստեղ եւ որից հետո մասսան են լուսնի կամ Վեներայի կամ Մերկուրու որոշել, դա արդեն կեղծիքներ են, եթե հին ու նոր տվյալները դիտեք 1930-ական թվականների մինչև 2000 թվականները, կտեսնեք, որ մի քանի անգամ լուսնի ազատակման արագացումն էլ, Մարսին, Մերկուրունն էլ, Վեներայինն էլ փոխվել է, բայց սովետական արբայնակի, որը լուսնի կենտրոնից 115 կիլոմետր հեռավորության վրա պտտվում էր, նրա ժամանակը հաշվելով լուսնի արդեն ճշգրիտ ազատանկման արագացումը ունեին, դրա համար լուսնի եւ երկրագնդի ճշգրիտ խարակտերիստիկաները կա, եւ դա ցույց է տալիս, որ երկրագնդի խարակտերիստիկան 81.3 անգամ հզոր է լուսնի խարակտերիստիկայից, այդ մասը թողնենք, եթե այս բանաձևով հաշվում ենք, մենք վերցնենք երկրի շարավիղը, ապա ստանում ենք առաջին տեզերական արագությունը, սա ինչա նշանակում, որ եթե մենք երկրագնդի վրա ենք, չունենք սրանից մեծ արագություն, ապա մենք չենք կարող երկրից հեռանալ, քանի որ տեզերքում տիրում է այս օրենքը, որը ստիպում է տեզերքին, տեզերքի գլխավոր շարժիչը և մնացած շարժիչները, միևնույն ժամանակ տետե դաշտերը, ինչպես ռուսներն ու անգլիացիք են ասում էֆիրը, որը շրջապատում է մարմինները, նրանք թույլ չեն տալիս, որպեսզի մենք կարողանանք հեռանալ, այստեղ մեկ այլ բան նույնպես նշեմ, եթե երկրագունդը լիներ լրիվ հղկված շլիֆովկա եղած գունդ, եվ մենք, եվ չունենար մթնոլորտ, մենք դնեինք մի աստիճան, մի 5-10 մետր բարձրանայինք եւ թրչեինք, ապա մենք կարող էինք անընդհատ պտտվել երկրագնդի շուրջը, իսկ քանի որ երկրագունդը ունի խորթուբորդություններ, ամենաբարձր կետը 7 կիլոմետրից ավել, ամենացածրը 11 կիլոմետրի ավել, ապա այդ 18 կիլոմետրի հաշվին ինչ է տեղի ունենում, եթե դուք վերցնեք ջուր եւ միքսերի վրա դնեք շատ հղկված մարմին եւ պտտեսնեք ջուրը, ապա կտեսնեք ինչպես այս սև գիծն է, կտեսնեք, որ միքսերից հետո մինչև վերջին կետը
չի երևում, թե ջուրը ինչպես է պտտվում, մինչև նրա մեջ մասնիկ չգցես։ Իսկ եթե մենք վերցնենք խորթուբորդ մարմին և պտտեսնենք, ապա կտեսնենք, որ նրա այս մասում առաջանում են այլ ալիքներ, դա հենց դա է, որ մեզ թույլ չի տալիս, որպիսի մենք կամ պտտվենք, ընդհանրապես հեռանալու համար պետք է սրանից մեծ արագություն, իսկ պտտվելու համար խորտուբորդությունները խանգարում են։ Դրա համար տեզերանավերը 80 կիլոմետրից հետո կարող են արդեն պտտվել, բայց բարձանում են, մթնոլորտից դուրս են գալիս նրա համար, որ օդը նույնպես չխանգարի։ Դա է պատճառը։ Եվ այստեղ հարցը, որ ինչի չեն կարողանում թռչել։ Եթե դուք վերցնեք գնասք, օրինակի համար ֆրանսիական գնասկները, որոնք 300 կիլոմետրից արագ թռչում են, շարժում են, և փորձեք նրանից թռչել, ապա դրան հաջորդ մասին կհարվածեք կամ ջարդու փշուր կլինեք, եթե նույնիսկ հաջողվի թռչել, բայց մի մասը կմնա գնացքում, մի մասը դուրս կգա։ Նույն է այստեղ, երկրագունդը ունի շատ մեծ արագություն, և եթե լուսնի հետ համեմատենք, երկրագնդի արագությունը արեգակի շուրջը համարյա 30 անգամ մեծ է լուսնի արագությունը երկրագնդի շուրջը, և երկրագնդի արագությունը իր առանցքի շուրջը 27 անգամից ավել մեծ է, քան լուսնի պտույտը իր առանցքի շուրջը, բայց այսպես թե այնպես լուսնից նույնպես չեն կարող թռչել, քանի որ մենք այդ արագությունը չունենք, տիեզերքի պաշտպանը, տիեզերքի հրամայողը դա ավեքառակուսին է, ավեքառակուսին մեզ թույլ չի տալիս, որպեսզի մենք հեռանանք, մենք հպվում ենք, իսկ նա թե Նյուտոնն ասում է, եթե մենք 100 կիլոգրամ ենք, ապա մեզ 100 կիլոգրամ ուժով երկրագունդը ձգում է, դա արդեն խաբեություն է, մենք հպվում ենք մի քանի, օրինակ 100 կիլոգրամանոց մարդը մեր բանաձևերով հպվում է մոտարապես 220-300 գրամ ուժով, ոչ ավել, եթե 100 կիլոգրամանոց մարդը պարկեր գետնի և նրա ոտքերի վրա դուք դնեիք, օրինակի համար 50 կիլոգրամանոց բեր և ոտքերով փորձեր թարս, իպր շարժում է, կտեսնեք, որ այդ մարդը կհոգներ, նույնիսկ սպորտսմենը կհոգներ, բայց նորածին երեխան արդեն 1 տարեկանին մոտ, որը կարողանում է քայլել, որը նույնիսկ ողնաշար և ոսկորներ չունի համարյա, նա իրեն է 10 կիլոգրամ ուժով, եթե երկրագունդը ձգեր, ինչպես կարող էր դա կատարել, դա աբսուրդ է, այսինքն տիրում է այս բանաձևը, տիրում է տեզերքում այս բանաձևը, այստեղ նաև մի լրացում երկրագնդի մասին, որ ցույց են տալիս երկրագնդի կենտրոնը, որ հրահեղուկ վիճակում է բարձր ջերմաստիճաններ, դա այդպես չէ, պատկերացրեք երկրագունդը այս սև շարավիղն է, ամենամեծ շարավիղ է այստեղ երևացող, իսկ որպես երկրագունդը, որը երևում է, դա լրիվ մեջը փուչ է, երկրագունդը և գնդաձև ցանկացած մարմին, դա նման է ընկույզի կեղևին, մեջը փուչ է, իսկ հիմա կասեք բամագնիսական դաշտ ինչպես կարող է փուչ մարմինը ունենալ, իսկ նրանք ճիշտ են, քանի որ մեջը հրահեղուկ 6400-ից ավել ջերմաստիճան ունի և հենց դա է ստեղծում մագնիսական դաշտը, ապա այդտեղ դուք սխալվում եք, եթե մենք ավ քառակուսով վերցնենք երկրագնդի համար և մոտենանք երկրի կենտրոնին, կտեսնենք, որ 6000 աստիճան, 6400-ից ավել ամեն մի կիլոմետրում մեկ աստիճանով երկրի ջերմաստիճանը բարձրանում է, և այդպես շարունակ, և հենց այս բանաձևով այդ փչության մեջ մենք ունենք այդ ջերմաստիճանը, որը ստեղծում է նրա մագնիսական դաշտը, սա է, որ մեզ խանգարում է թռչել երկրից, դրա համար հպվում ենք մենք երկիր մոլորակի վրա, իսկ նա, որ լուսին ինչի չեն թռչում, քանի որ
Նյուտոնի բանաձևերը լուսնի համար արդեն կեղծ էին։ Բացատրեմ ինչու, ըստ մինչև 65-66 թվականը, նույնիսկ 70 թվականները, եթե մենք թրչեինք լուսին, ապա լուսնի վրա պետք է թրչելով 6 մետր բարձրության մանգանք, որը Արմստրոնգը և մյուսները չկարողացան մանգալ, և հենց այդտեղ էր նյուտոնյան զգողականության կեղծիքը, և դրանց հետո արգելեցին, բացի ամերիկացիք ոչ մեկը չի թրչում լուսին, և այդ փորձերը կատարեն զգողականության և այլ փորձերը, որը առաջներում դրված էր։ Ինչպես նաև նշեցի, ձեր աստվածաշունչը 989 թվականին, թե 96 թվականի գրվածում դուք 3 փղերի կամ 3 կարյաների վրա եք, և դրանից հետո փոխվել է, նույնն էլ էստեղ այդ բանաձևը։ Չկա ոչ մի ձգողականություն, և կարող եմ մյուս անգամ տեղադրել նաև լրիվ լուսին երկրից այս ընթացքում մի արբանյակ, որը ունի միայն մեկ արագություն այստեղ, և հավասարապես են նրանք ձգում, սա միայն այս բանաձևով կարող եք ստանալ, այսքանը։